Ախպեր։ Արա էսի սաղ, ժողովուրդ ջան, էսի սաղ շոու ա, զակազչիկներին են ցույց տալի, թե ինչ չեմ ջոգում, ախպեր, էս ամեն ինչը կարելի է քաղաքակիրթ ձևով, մի հոգի գար, ծանուցում տար, ասել էս ինչ բանը, մենք կասկածում ենք։ Այդ մարդը կյանքում ոչ մեկի չի վախեցել, իր ասածներին տեր է կանգնում, ախպեր, ամեն ինչ շնորհքով, ախպեր, էս սենց ազգը ազգի մեջը, սենց էս կարգի ատելություն ստեղծել, Նիկոլ, էս ինչ ես անում։ Խի ես, չնայած ինչ եմ հարցում, խի ես անում։ Էսի վերջինն է, ախպեր, էսի քոկն է, էսի մեր քոկն է, ես դուշ բան եմ ասում, էս է հանգարտ չեմ ասում, եմ մարդուն ածը տանելու մասին չեմ ասում, ախպեր։ Էս մի նախադեպը ցույց տվինք, որ վեհարանից ինչ որ բան մասկի շոուով գան տանեն, ախպեր, ինքը լինելու է վաղը, այս ասել եմ, գալու են վեհապարին տանեն, մնացածին տանեն ու սաղին տանելու են, ախպեր։ 37 թիվը ձեզ համար թվալու է մի հատ շոկոլադնի։ Ինչ կարող եք անել դուք։ Մարմինս միակ սպանեք, բայց հոգիս կզորանա։ Հիշեք, մեկի սպանիկ 10-ն ա ելնելու։ 10-ը։ Էմոցիա, ա? Էմոցիա ա քահանայի խոսքը։ Ուղեղներս էլ ուր ենք դրել։ Սրբությունները մի վաճառեք պարգևավճարներով։ Մի վաճառեք, տղեր։ Բոլորիդ, բոլորիդ, ամեն մեկը ձեր գյուղում ձեր քահանայի աչքերի վաղը ոնց եք նայելու։ Ոնց եք մտնելու եկեղեցի, խաչը կնքվեք։ Իրանք Թուրքիա են արտագաղթելու։ Ոնց եք ապրելու այս հողի վրա։ Մեր գերեզմաններն ովքեր են կնքելու։ Կստրկացնել, իրանք հաճույքով կստրկանան, ոնց որ հիմա են անում։ Ինչի համար, տղերք, հրաժարվեք հրաման կատարելու։ Հրաժարվեք, ձեր ծնողի ընկերեք։ Ունենք այլ հարց։